Բարի առավոտ, սիրելի հեռուստատիտողներ, այո, այսօրվա եթերը առողջության մասին է հիմնականում և սկսում ենք շարունակել ու ներկայացնել թեման, որի շուրջ զրուցելու ենք. Այսօր պատոլոգիական խնդիրները շատ տարածված են, շատ են բախվում նմանօրինակ խնդիրների և վարդությունների։ Այդ պատճառով այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հելիոս բժշկական կենտրոնի մասնագետներին, որպեսզի պարզենք, թե ինչպես կարելի է այսօր լուծել հարթաթաթության ոտնաթաթի դրվածքի պատոլոգիական խնդիրները և ներկայացնենք կենտրոնի առաջարկած լուծումները։ Սիրով ուզում եմ ներկայացնել մեր հյուրերին, տաղավարում են Հելիոս ուսումնական կենտրոնի և PR մարքեթինգի բաժնի ղեկավար Մերի Համբարձումյանը, բարի Լույս։ Բարի Լույս։ Ինչպես նաև մաշկաբան, պոտոլոգ, կոսմետոլոգ, պոդոլոգիայի բաժնի ղեկավար Լուսինե Թոփչյանը, բարի Լույս, և օրթոպեդ մեխանիկ Հրանտ Հակոբյանը, բարի Լույս։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեզ հյուր, և իհարկե ի սկզբանե մենք կցանկանանք խոսել հենց Հելիոս բժշկական կենտրոնի մասին, մի փոքր մերի ներկայացրեք, ինչ նպատակներ ունի, ինչ առաքելություն ունի։ Սիրով, նախ նշեմ, որ Հելիոս բժշկական կենտրոնը արդեն 16 տարի է, որ Հայաստանում իր գործունեությունը ծավալում է, իսկ Քուվեյթում 30 տարի է։ Եվ գոյության իր 30 տարիների ընթացքում ընդհանուր առմամբ Հելիոս բժշկական կենտրոնում շատ փոփոխություններ են տեղի ունեցել, եւ մասնագետներ են փոխվել, եւ ծառայություններ են փոխվել, եւ հասցե է փոխվել, սակայն չի փոխվել մի բան՝ որակի դրամաբանության շուրջ մեր գործունեության ծավալելը։ Եվ այս ամենի ցուցիչը մեր 1 տարի առաջ տեղի ունեցող վերաբրենդավորումն է, որի արդյունքում մենք նորովի ներկայացանք հանրությանը, ներկայացանք նոր հասցեում, ամբողջովին նորագույն սարքավորումներով։ Մեր հիմնական առաքելությունը դա գեղեցիկների մեջ քեզ տեսնել առողջ, իսկ առողջների մեջ քեզ տեսնել գեղեցիկ։ Ինչու՞մն է հա մեր առաքելության հիմքը։ Մեր առաքելության հիմքը բոլոր նորագույն սարքավորումներն են, որոնք գիտական փորձով են ընդունված։ Այն նյութերն են, որոնք եթե փորձարկում չեն անցնում մեր մասնագետների կողմից, այդ նյութերը չեն կիրառվում հաճախորդների հետ ծառայությունների մատուցման ընթացքում։ Հելիոս բժշկական կենտրոնի հիմնադիր Հելեն Ազարյանը Հայաստանի էսթետիկ բժշկության ոլորտի առաջին գիտությունների թեկնածուն է։ Նորարար են բոլոր մոտեցումները և արդիական են մեր յուրաքանչյուր ծառայություններ, որոնք մենք մատուցում ենք կենտրոնում։ Նշեմ, որ Հելիոս բժշկական կենտրոնի հիմնական ուղղություններն են մաշկաբանություն, էսթետիկ բժշկություն, պլաստիկ վիրաբուժություն, կլինիկական բժշկություն, սպա, պոդոլոգիա, կլինիկական բժշկությունից բացի մենք ունենք նաև ախտորոշիչ լաբորատոր ծառայություններ, ոտքերի և ձեռքերի էսթետիկ խնամք, ինչպես նաև ուսումնական կենտրոն, որը միավորում է մեր բոլոր բաժինները և այնտեղ մատուցվում են կրթական ոլորտի ամենաառաջատար մասնագիտությունների դասընթացներ։ Այսինքն անցկացվում են սեմինարներ, տեսեք, հիմա ջան, անցկացնում են ինչպես երկարատև դասընթացներ, բազային, զրոյից մինչև պրոֆեսիոնալ մակարդակի, այնպես էլ մեկօրյա, երրորյա կոնֆերանսներ և սեմինարներ։ Շատ լավ, այսօր մենք առավել շատ խոսելու ենք հենց պոդոլոգիայի մասին, եկեք հասկանանք առհասարակ ինչ է սա իրենից ներկայացնում, Լուսնե, խնդրեմ։ Այո, նախ հակիրճ ներկայացնեմ ինչ է պոդոլոգիան, քանի որ շատերը տեյակ չեն։ Պոդոլոգիան գիտություն է, որը զբաղվում է ոտնաթաթի խնդիրներով։ Մենք կարող ենք դիմել պոդոլոգիական ցանկացած խնդրով, ինչպիսիք են ներաճած եղունգները, սնկային ախտահարումը, կոշտուկները, գորտնուկները, գիպերկերատոզը, ճաքերը, այսինքն ցանկացած ոտնաթաթի խնդրով, ինչպես նաև շաքարային դիաբետով պացիենտները, որոնց մոտ շատ հաճախակ է հանդիպում վերջույթների խնդիրը։ Այո, մենք գիտենք նաև, որ Հելիոսը, որ առաջինն է բերել պատոլոգիան Հայաստան և հանդիսանում է հիմնադիրը Հայկական ասոցիացիա պատոլոգիայի, փաստորեն անկախ ոտնաթաթի եղունգների հետ կապված և դրա առաջարկած յուրաքանչյուր լուծումի հետևից կարող ենք գալ դեպի Հելիոս և գտնել նաև դրա բուժման յուրաքանչյուր մեթոդ։ Բոլոր մշակումները կատարվում են բարձրակարգ նյութերով և գործիքներով, օրինակ շաքարային դիաբետով պացիենտների մոտ շատ աննշան սխալ մշակումը կարող է բերել լուրջ հետևանքների։ Դրա համար այդ ամեն ինչը շատ կարևոր է պահպանել և մեր համար առաջնային որակն է և պացիենտի վերջնական բուժումը։ Ինչպես է լինում այդ կապը պացիենտի և բժշկի միջև, ինչպես եք նախապես իմանում ունի ինքն նմանատիպ խնդիրներ, թե ոչ, միգուցե և ինքն էլ չգիտի ունի խնդիրներ, թե ոչ։ Մեր մոտ պաթոլոգիական խորհրդատվությունը անվճար է, նախ գալիս է պացիենտը խորհրդատվության, մենք զննում ենք, հասկանում ենք ինչու՞մն է խնդիրը,
Եվ նաև մեր առավելությունը նրանում է, որ մենք յուրաքանչյուր խնդրին մոտենում ենք համալիրային լուծմամբ։ Օրինակ, շատերը դիմում են ներաճած եղունգներով, սակայն շատերը չգիտեն, որ ներաճած եղունգի պատճառ կարող է հենց հանդիսանալ ոտքի դրվացքային խնդիրը, օրինակ հարթաթաթությունը, և չլուծելով հարթաթաթության խնդիրը, այլ միայն զբաղվել եղունգի մշակմամբ և թիթեղների տեղադրմամբ, մենք պացիենտին չենք ապահովում վերջնական բուժում։ Մենք այս պահին էկրաններին այո, լուսանկարներն են, երևի արդյունքներն են, այո։ Այսպես պրոտեզավորում է կատարվել եղունգի, շատերի դեպքում վիրահատական, սա ներաճած եղունգների, թիթեղների միջոցով շտկումն է։ Քանի որ վիրահատական միջոցով շատերը հեռացնում են, այն առաջին նկարի նման պատկեր են հետագայում ստանալ, և մենք միայն էսթետիկ կարող ենք իրենց արդյունք ցույց տալ։ Սա սնկային ախտահարում է բուժումից հետո, այսինքն ցանկացած խնդիր ոտնաթաթի մենք լուծում ենք և մոտենում ենք համալիր։ Ի դեպ, մենք ունենք նաև տեսանյութ, որ առաջարկում եմ դիտել այս պահին, ավելի ընդհանուր կարծիք և տպավորություն կազմելու մասին, այնուհետև վերադառնալ ու շարունակել զրույցը։ Մենք շարունակում ենք զրուցել Հելիոս բժշկական կենտրոնի ներկայացուցիչների հետ, և այսօր հատկապես խոսում ենք ոդոլոգիական խնդիրների մասին, և կարծում եմ, որ առավել շատ ձեզ դիմում են նաև հարթաթաթության խնդիրով։ Ներկայումս շատ տարածված է այս խնդիրը, ինչպես կարող ենք, որ տարիքից դեպ կարելի է հասկանալ, որ ունենք հարթաթաթություն և պիտի կարելի է սկսել 4-4.5 տարեկանից, ընդհանրապես բացատրենք, ինչ է իրենից ներկայացնում հարթաթաթությունը, հա։ Սա մեր անատոմիական ոտնաթաթն է, մեզ հայ Այս մոտ թյուր կարծիք կա, որ հարթաթաթությունը միայն կապված է այս կամարի հետ, բայց մեր անատոմիական ոտնաթաթը ունի երկու կամարային կառուցված, սա մեր երկայնակի կամարն է, սա մեր լայնակի կամարն է, և կարող է դիտվել ինչպես երկայնակի կամ լայնակի հարթաթաթություն, այնպես նաև համակցած, այսինքն տվյալ պացիենտի մոտ լինի և երկայնակի հարթաթաթություն, և լայնակի հարթաթաթություն, հա։ Եթե մենք նկատում ենք, որ մեր երկայնակի կամարը չկա, այդ նշանակում է երկայնակի հարթաթաթությունը, եթե լայնակի կամարը չկա, ուրեմն լայնակի հարթաթաթությունը, և հաճախ եղունգների ներաճի և նաև կոշտուկների առաջացման հիմնական պատճառը թաթային հատվածում լինում է հենց լայնակի հարթաթաթությունը։ Ինչպես իմ կոլեգան նշեց, մենք մեր կենտրոնում կատարում ենք համալիր հետազոտություն, այսինքն եթե պոդոլոգը նկատում է, որ այնտեղ մենք ունենք կերատոզներ, կոշտուկներ, նա ուղարկում է իմ մոտ, և մենք կատարում ենք մեր բժշկական կենտրոնում պոդոսկոպիկ և պլանտոգրաֆիկ հետազոտություն, պարզում ենք հարթաթաթությունը, և ըստ դրա պատրաստում ենք անհատական ներդիններ, բեռնաթափելով այն զոնան, որտեղ մենք ունենք այդ խնդիրը, հա։ Եղունգների ներաճի հետ էլ կապված մեծ մասամբ խնդիրը հենց լայնակի կամարի մեջ է կայանում, և հատկապես կանանց մոտ շատ տարածում ունեցող կոչ հասկացողությունը հալոքսուալգուսի առաջացման հիմնական պատճառը ևս լայնակի հարթաթաթությունն է։
Այստեղ նաև բացի դա մենք դիաբետիկ ոտնաթաթը նշեցինք, դիաբետների հետ աշխատելը մի քիչ ավելի բարդ է, քանի որ իրենց հետ ինչ-որ սխալ պրոցեդուրա կատարելու արդյունքում մենք կարող ենք հասնել միջև ամպուտացիայի, և բացի պոդոլոգիական ծառայությունը, որը որ մատուցվում է դիաբետիկ ոտնաթաթին, պատրաստվում են նաև անհատական ներդիրներ, և տարբերվում են ներդիրները ամբողջությամբ սովորական մարդկանց պատրաստվող, ավելի փափուկ են լինում, ավելի բեռնաթափող են լինում, որ տվյալ խնդրահարույց ձոնայով մենք չունենանք խոցի կամ վերքրի խնդիր։ Իսկ հարթատացությունը ինչ հետևանքներ կարող է իր հետ բերել, բացի նրանից, որ հենց ազդում է եղունգի ներաճի վրա, օրինակ կարող է ողնաշարի վրա իրազդել։ Ձեր նշածը ավելի շատ կապ ունի ոտնաթաթի դրվասների հետ կապված, այսինքն կարող ենք դիտարկել մարդուն, որը ունի կամարը, երկայնակի կամարը, և ստատիկ վիճակում, այսինքն եթե մենք ոտքն ունենք, ինքը այդ կամարը ունի, հա, բայց այստեղ խնդիր ունենք նաև ոտնաթաթի դրվասների հետ կապված, որը կոչվում է վալգուսային կամ վարուսային դրվածք։ Վալգուսի պարագայում ոտնաթաթը անատոմիապես շեղվում է դեպի ներս մեդիալ հատված, իսկ վարուսի պարագայում շեղվում է դեպի դուրս կամ լատերալ հատված։ Այս պարագայում այդ դեֆորմացիաները կարող են հանգեցնել նաև սկոլիոզի կամ սկոլիոտիկ երևույթի առաջացման, այսինքն ողնաշարի ծռվածության կամ թեքվածության։ Այդ խնդիրը պարզելը շատ հեշտ է, մենք կարող ենք հիմք վերցնել կոշիկների դեֆորմացիան, քանի որ մեր բիոմեխանիկ քայլքի առանցքեն ծնունդ թաթային հոտն է, այդ դեֆորմացիաները կարող են խնդիր հանդիսանալ նաև ծնկան հոդի համար, կոնքազդրային հոդի համար, և վերջնակետը արդեն ողնաշար։ Իսկ ինչից է առաջանում այդ խնդիրը, որովհետև ես էլ անձամբ նկատել եմ, որ շատ լայն տարածում ունի, հատկապես այդ դեպի ներս թեքվածությունը ոտքի դրվածքի, ինչից է դա առաջանում հիմնականում։ Հիմնականում ոչ համաչափ աճն է խնդիրը, այսինքն երեխան աճի ընթացքում արագ զանգված է հավաքում և հասակ է հավաքում, այդ ժամանակ հատվածում մեր մկանային և կապանային ապարատը չի հասցնում համահունձ զարգանալ օրգանիզմի հետ, և բերում է դեֆորմացիան խնդիրների։ Նաև խնդիր կարող է հանդիսանալ գենետիկական ֆակտոր, այսինքն ժառանգաբար ծնողներից փոխանցվող։ Ինչ այլ խնդիրներով են ձեզ դիմում, հատկապես հենց ոտնաթաթի հետ կապ ունեցող կոշտուկներն են, դա եղունգներն են ներաճած, դա կոճերն են, ինձ թվում է դա խնդիր է։ Իդեպ կոճերի դեպքում շատերը վախենում են կատարել վիրահատական միջամտություն, մտածելով, որ հետ վիրահատական շրջանը բավականին դժվար է անցնում, ինչ կարող եք ասել այդ… Այսպես ասեմ, կոշտուկների հիմնական առաջացման պատճառը հենց ոտնաթաթի դրվածքի կամ հարթաթացության խնդիրն է, այսինքն մենք ունենք տվյալ զոնայում բեռնավորված հատված, որը բերում է կոշտուկի առաջացման։ Կոշտուկը ինչ է իրենից ներկայացնում, այն նա մեր մաշկի պաշտպանական ռեակցիան է ինչ-որ ներգործության ազդեցության։ Մեր մաշկի կոմպոնենտը կերատինն է, և երբ որ տվյալ հատվածում մենք ունենում ենք խնդիր, մեր մաշկը պաշտպանական ֆունկցիա է դրսևորվում, և կերատինի ավելցուկը, քանակությունը վերածվում է կերատոզի կոշտուկի։ Միևնույնն է, եթե մենք մշակում ենք, անցկացնում ենք այդ կոշտուկը, չլուծվի իր հիմնական խնդիրը, այսինքն մեր կամարները չբերվեն ճիշտ անատոմիական դիրքի կամ ոտնաթաթի դրվածքի խնդիրը չլուծվի, դա պարբերաբար կրկնվող խնդիր է լինելու, այսինքն դուք կդիմեք պոդոլոգի, պոդոլոգի իր աշխատանքը ճիշտ կկատարի, կմաքրի, կհեռացնի կոշտուկները, միևնույն է, ժամանակի ընթացքում նորից գոյանալու են։ Մենք մեր մոտեցումը մի քիչ համալիր է, երբ որ նկատում է պոդոլոգը այդ խնդիրը, ուղարկում է մեր մոտ, և մենք կատարում ենք այդ հետազոտությունը, պլանտոգրաֆիկ հետազոտությունը, ինքը ժամանակակից հետազոտություն է, և մեզ հստակ ցույց է տալիս խնդրահարույց հատվածները, զոնաները ոտնաթաթի տակ, և տվյալ հատվածում կատարվում է բեռնաթափում։ Կրելով ներդիները, մենք վերացնում ենք կոշտուկների խնդիրները։ Այդ շատ լավ է։ Կան հատուկ վարժություններ, որոնց շնորհիվ կարող ենք թեթևացնել գոնե որպես այդպիսին, եթե կա հարթաթացություն և դրա հետևանքով ցավեր կամ այլ խնդիրներ կամ բողոքներ, կան ինչ-որ վարժություններ, որոնք որ կմեղմացնեն մինչև բուժման լի իրավաբարտը։ Եվ արդյոք բուժելի է հարթաթացություն։ Մերին էլ ավելի հետաքրքիր։ Հարթաթացության խնդիրը կարելի է լուծել, եթե սկսում ենք վաղ տարիքից, ես արդեն նշեցի, 4-4.5 տարեկանից սկսած, մինչև մեր ոսկրային աճիկանք, մեծամասամբ 17-ից 18 տարեկան, եթե չհաշվեն առնենք բացառությունները, հարթաթացությունը բուժելի է ներդիների միջոցով, օրթեզների միջոցով, և կատարում են հատուկ վարժություններ, կարող են դիմել կինեզիստի կամ ֆիզիոթերապիայի։ Վարժություն
հմտությունների եւ այդ կոմպլեքս համալինի միջոցով խնդիրները լուծել են, բայց արդեն վաղ տարիքում, արդեն մեծ տարիքում, երբ որ մենք ունենք ոսկրային աճիկանք, մենք գրեթե դրական տեղաշարժ չենք ունենում. Հաճախ տրվող հարցերից մեկն է պացիենտներից, այո, օրինակ եթե մենք սուպինատը կրենք, դիմենք նորից պլանտոգրաֆիկ հետազոտության, հա, կունենանք դրական արդյունք, թե չենք ունենա։ Մենք կատարել ենք մի քանի հետազոտություն եւ միանշանակ ունենք դրական արդյունքը, բայց դա ավելի շատ լինում է մկանների հիշողության հաշվին։ Այսինքն, եթե մենք երկար ժամանակ նորից չկրենք ներդիմները, մենք կունենանք էլի նույն խնդիրը։ Շատ լավ, մենք կշարունակենք զրույցը ձեզ հետ անմիջապես գովազդից հետո։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ մենք վերադարձանք բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր որ նոր են միացել մեզ, զրուցում ենք Հելիոս բժշկական կենտրոնի մասնագետների հետ, խոսքը ոտնաթաթերի խնդիրների մասին է, պոդոլոգիական խնդիրներ, եւ այսպես ինչից է առաջանում ոտնաթաթի սունկը, ինչպես կարող ենք դա կանխարգելել, բայց եթե արդեն կա եւ ակտուալ է, ինչպես այն վերացնենք, ինչ է առաջարկում Հելիոս այս սրաշրջանակներում։ Նախ նշեմ, որ առողջ մաշկը եւ եղունգը շատ դժվար է վերցնում սնկային աղտարումը, երբ մենք ունենք եղունգի դեֆորմացիա, տրավմա, ունենք գերկրտնող ոտքեր, ունենք ճաքեր, մաշկի չորություն, ապա շատ հեշտ կարող ենք վերցնել սնկային աղտահարումը, օրինակ լողավազան հաճախելիս, նույնիսկ կոշիկ փորձելիս։ Մեզ մոտ ախտորոշումը կատարվում է հենց տեղում, այնուհետև պոդոլոգի և մաշկաբանի համագործության արդյունքում ունենում ենք արագ և արդյունավետ բուժում։ Նշեմ նաև, որ մեր կենտրոնում կան այլ նեղոն մասնագետներ, ճառագայթաբան, մաշկաբան, էնդոկրինոլոգ, պլաստիկ վիրաբույժ, ախտորոշիչ լաբորատորիա, որոնց հետ համագործակցելով ցանկացած պոդոլոգիական խնդիրների դեպքում մենք հասնում ենք արագ և արդյունավետ բուժման։ Իտեպ մեր մոտ կատարվում է նաև եղունգի սոնոգրաֆիա, եղունգի և մաշկի, որը Հայաստանում միայն մեր մոտ է կատարվում, և նույնպես ես մի պահ հանկարծակի նաև եկա, երբ լսեցի, այո, եղունգի սոնոգրաֆիա, այո, մաշկի, և ցանկացած խնդրի դեպքում, երբ ուզում ենք հասկանալ ինչից է և լաբորատոր ախտորոշիչ մեթոդներով չեն կարողանում պարզել, ապա անպայման սոնոգրաֆիա ենք դիմում, որը նույնպես մեզ օգնում է, որպեսզի պացիենտին օգնենք, իսկ մեր համար ամենակարևորը բուժարուի որակյալ և արդյունավետ բուժումն է։ Ամենակարևորը հասկանալ, թե ինչ է, որպեսզի բուժումը լինի իսկապես արդյունավետ։ Մերի, եվ արդեն մոտենում է ամանորը, ինչքան էլ որ մենք չենք հավատում, որ այդքան արագ անցավ ժամանակ, բայց եւ այնպես Հելիոսը պատտվեց եւ կրկին եկավ, հետաքրքիր է, ինչ ամանորյա ակցիաներ կամ ինչ ամանորյա ինչ ծառայություններ եք առաջարկելու ձեր հաճախորդներին։ Միջև ամանորի առաջարկները ներկայացնելս, հիմա ջան, ես կցանկանայի խոսել Հելիոսի պլաններից ապագա։ Կարծում եմ, մեր բոլոր հաճախորդներին դա առավել շատ է հետաքրքրում, քանի որ Հելիոսը կայուն զարգացում է մշտապես ապահովում։ Նշեմ, որ մենք 2024 թվականին նոր խոսք ունենք ասելու պլաստիկ վիրաբուժության ոլորտում և ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում, այնպես որ սպասեք զարգացումների նաև պլաստիկ վիրաբուժության ոլորտում և ոչ միայն պլաստիկ վիրաբուժության, այլ նաև ընդհանուր վիրաբուժական ծառայությունների։ Այժմ առաջարկների եւ ամանորի առաջարկների մասին։ Նշեմ, որ Հելիոսը Հայաստանում եւ ամբողջ աշխարհում այն բացառիկ բժշկական կենտրոնն է, որը ունի ուսանողական մոտեցում, ուսանողական հատուկ մենյու։ Այսինքն ուսանողները Հելիոս բժշկական կենտրոնում արտոնյաններ են եւ իրենք սպասարկվում են հատուկ մենյուի պայմաններով։ Ինչ է իրենից ներկայացնում մենյուն, հա, նախ նշեմ, որ սա որևիցե գումարային շատ չհետապնդող մոտեցում է, քանի որ ուսանողները սպասարկվելու են ինքնարժեքով ծառայությունների, այլ միայն հետապնդում է բարի եւ առողջ նպատակ։ Քանի որ ուսանողները հենց այն թիրախային խումբն են, ովքեր որ ունեն այնպիսի խնդիրներ, ինչպիսիք են ակնեն, հետակնեն, տարիքային, հա, շրջանից ելնելով, օգտվում են այնպիսի ծառայություններից, ինչպիսիք են մազահեռացումը, ոտնաթաթի, ձերքերի, եղունգների էսթետիկ խնամքը, դեմքի մաքրումները, այդ իսկ պատճառով մենք շատ հաճախ ունենում ենք այնպիսի ուսանողներ, ովքեր մեզ դիմում են արդեն իսկ բարդացած խնդրի փուլում, քանի որ ֆինանսական, հա, որևիցե միջոցներ խնայելու համար իրենք դիմում են այն կենտրոններ, որտեղ ոչ նյութերն են բարձրորակվում, ես վստահորեն դա կարող եմ ասել, ոչ կան պրոֆեսիոնալ մոտեցում, այդ իսկ պատճառով բարդացնում են իրենց խնդիրը։
Մենք ելնելով մեր սոցիալական պատասխանատվությունից ցանկանում ենք դա կանխել, այսինքն միանգամից մոտ լինել ուսանողին, հնարավորություն տալ եւ սպասարկվել ինքնարժեքով։ Իհարկե այնպես չէ, մեր ծառայությունները շատ թանկ արժեն, շուկայում դրանք իրենց որակի որակ եւ արժեք հարաբերակցության կայուն սանդղակում են գտնվում։ Ինչ վերաբերում է ամենօրյա մեր մոտեցումներին, ապա ասեմ, որ ամբողջ ամսվա համար մենք ունենք հատուկ առաջարկներ, որը տեղադրված է մեր Instagram-յան, Facebook-յան էջերում, ինչպես նաև Հելիոսի պաշտոնական կայքեջում, բայց կուզեմ առանձնակի շեշտել այն առաջարկը, որը բխում է հենց առողջությունից կրկին։ Դա ոտնաթաթի պլանտոգրաֆիկ հետազոտությունն է, ընդհանրապես կարելի է ամբողջ դեկտեմբեր ամսին կատարել ոտնաթաթի հետազոտությունը 5000 դրամով եւ կանխել հետագա բոլոր խնդիրները, որոնք կարող են առաջանալ հարթաթաթությունից եւ ոտնաթաթի դրվացքի խնդիրներից։ Բացի դա, մեր լոյալ հաճախորդներին կցանկանամ ուրախացնել, իրենց ամանորի նախորդին սպասվում է բացառիկ մոտեցում ամբողջ 2024 թվականի համար, քանի որ իրենք արդեն վաղուց չեն համարվում մեր հաճախորդներ, իրենք հելիոսցի են եւ մեր ընկերներն են, ինչպես եւ դուք։ Այո, ես կցանկանամ մի հարց տալ ձեզ իմ վերջին առաջարկը ներկայացնելուց առաջ։ Ես ներողություն, սա բացառիկ դեպքերից է, երբ հյուրն է հաղորդավարին այս դեպքում հարցողում, մենք սիրով պատասխանենք։ Որ նվերն է ձեզ համար լավագույնը։ Կենտրոնի մասին է խոսքը, ծառայությունը։ Ընդհանրապես, որ նվերն է լավագույնը։ Անձնական շատ, որ անձնական կիրառման եւ օգտագործման ինձ թվում է հենց ինձ համար, ես կարող եմ նշել դա։ Ըստ էս այն նվերը, որը այդ պահին ինձ մոտ մի փոքրիկ անգամ դոզ քանակով A4-ը առաջացնի։ Հիանալի է։ Հելիոսի մոտեցումները հենց դա։ Ահա։ Հելիոսի gift card-երը հենց այն նվերներն են, որոնք էմոցիա են առաջացնում մարդկանց մոտ։ Ոչ միայն նվիրելիս, այլ նաև սպասարկվելիս։ Նվիրելով Հելիոս բժշկական կենտրոնի gift card-երը դուք կարող եք նվիրել առաջնակարգ սպասարկում, հոգատարություն, անմոռանալի էմոցիաներ, ժպիտ եւ ջերմություն, եւ այժմ դուք եւս ունեք այդ հնարավորությունը։ Եւ մեկ այս սիրելիներին նվիրելու այդ էմոցիաները։ Շնորհակալ եմ։ Անպայման կսպասենք կամ ձեզ, կամ ձեր սիրելիներին։ Ոչ, մենք չենք ես ուզում ներնել։ Այո, շնորհակալություն։ Եկեք հիշեցնենք եւս մեկ անգամ Հելիոս բժշկական կենտրոնի հասցեն հեռախոսահամարը, որպեսզի ցանկացողները կարողանան արդեն գրանցվեն նախապես և գան ձեզ մոտ։ Իհարկե, մենք գտնվում ենք Ամիրյան 27.1 հասցեում, մեր հեռախոսահամարն է 060-62-44-44։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն, այո։ Չգիտեմ, կհասնենք ձեզ հետ հանդիպել մինչ մեր ամոնորյա Երուսեը, բայց եմ այնպես ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ և կսպասենք ձեզ միշտ մեր տաղավարում։ Ձեր նորություններով կիսվելու իհարկե մեր տաղավարում, ներկայումս տարածված ոտնաթաթի խնդիրները շատ արագ բուժման ավարտին է հասցնում Հելիոս բժշկական կենտրոնը, այնպես որ եթե ունեք նմանատիպ խնդիրներ, միանշանակ վստահելը չի քննարկվում այս դեպքում։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ, գովազդ է, որից հետո ունենք հերթական հյուրերը։